Εσύ πατιάτσε ξεβάλα. Εσύ έτσι αραβάνα σε βάλω. Στέκει το δωμά ελάχτα. Αστέρ με ματούνεν καφπούνερ. Μότ ազա 500 լիտր վարկյան, որը ջուրը տալի աղովյան քաղաքին, Երազան քաղաքին, Չարենցավան քաղաքին, մեկը Ծաղկաձոր, չորս քաղաքին, ես էլ ասեմ, դրանք քաղաքներ, ես մի հատ ապրում Ակրանում երկու. Ջուրը որ տեղից է գողյան, ըստ սովետական հանրության հետազոտությունների, որ ես ավազված եմ շատ ոչ հետազոտություններ։ 60% ջուրը գալիս է Սևանի ավազանից, սարերի տակով։ Ստեմ ենք ունենք այնց այս ուղղության վրա երկաթի անկա։ 40% առաջանում աստեղ սարերի ձենհարքի, ձենհարացած, այսինքն ըստեղ 60%-ի մասին է խոսքը գնում։ Եթե այստեղից մեր մոխրա ջուրը մոխրա կտակից, իրազ նիշը, եթե ցածր եղավ երկապտաժի նիշից, երկապտաժի նիշը 1700 մետրա, ես չգիտեմ իրակ ինչքան նիշներ, ու տվյալներով ավելի ցածր նիշներ, 1700-ից հիմա սարսափանել են նիշներ, որ իրանց երկաթյա։ Եթե չա պազարը ու իրակտում ես տեղեց կսի դուսկան, այսինքն մոխրա ջուրը կործանք ստեղ ասելոցի չապով։ Սա խորցներ ուտամով, իսկ ասեմ, իսկ բանի հետ կապված, Երևանի հետ կապված, իտի մոտավորապես ինչ-որ բան կարամ ասեմ, նույն ես աստեղ ու ներքև ունենք, այն դեպս ստեղից էլ էլի ավազանի, ստեղ չեմ սխալում ջուրակնում։ Ասում են Մայակովսկո խումբը ջրեղբերները և Արզակյանի խումբը, այդ որն են, Արզակյանի խումբը Արգելի մոտ ընդեղ կան ջրախկուներ, ու բժնի գործարաններ հատերի շտտսանվում։ Իսկ բժնի Աստեղ ամենաշատը կտուժի Հրազդանը, որտեղ Հրազդանը 100% սանվում այս աղբերներից։ Շարենցավան ավելում, ինչ-որ ատերնաց է ջերերում, որոշ շատ կիչ կանակությամբ, Հրազդանը ընդհանապես չորը։ Սրա համար էլ եմ ասում, հետազոտությունները ես ես հիմա ասաց ամբողջությամբ եզրակացունը, որտև ես մի աղբյուրից մենք չորս քաղաք օգտվում այն։ Սրա համար, եթե լինի եզրակացունը, մասնակետները կասեն, չի վնասի, չի վնասի, խնդրի չկա։ Բայց ես վնասի, թե չի վնասի, ինչ իմանամ, դրա ինչքան ենք հանդելու, ես այդ բանի հանքի տվյալները չգիտեմ։ Ինչքան ենք հանդելու, ինչքան ենք հիշնելու, եթե տեսնենի մատերս ու այն ասինք ենք։